Arduz yeserikne ima katımstan kümsa kas kalır desel avukalı. Այս խաղի ֆիլմի մասին ասել չեմ սարքել, հեսապոդը ձեն է դրել, համել են ենց համարը, որ ինձ գրի գեյմ ով է, առանցին սրանել եմ մոտ գրել, բայց շատ քիչ, ալանդ նայն։ Առանձին կոդը շատ հետաքրքիր է ընտրանել ու առանձին համեր ֆոն է ընտրել։ Հիմա իմ մյուս խաղը լոուդանենք, շատ հետաքրքիր օդի մասին խաղա, շատ էլ եմ։ Ամենա հետաքրքիր այս խաղմենը, որ ես շատ արագություն եմ անել և Նիքը կոտը միտերի ես ապոն չիկի կոտը ու ացի կոտը։ Ամենա հետաքրքիր խաղարից հա, ամենա շատ մարդի մացով ոցի խաղը։ Ստումա բոլորը այս խաղը գիտեն։ Ինքը արականում ամեն վարկյան ինչքան շատ պոնչի կաղտում ու նաև արդեն արական և համեն մեծանում։